Բարերեկո սիրելի հեռուստատեսի տողներ եւ ռադիո լսողներ, եթերում առաքելություն հեռուստատեսի ծրագրի հերթական թողարկումը, ձեզ հետ է Բալաբեկ Բարսամյանը։ Հարգարժան լսարան, այսօր ունենք հետաքրքիր թեմա և հետաքրքիր հյուրեր։ Մինչ վերջերս Թուրքիայի նախագահի հրահանգով իր ապահովականի տղաները ծեցում էին մեր հայրենակիցներին կամ քրդերին, մեր հայրենակիցները այստեղ Միացյալ Նահանգներում ուրեմն ստեղծում են ֆիլմեր և հասցնում Օսկարի ուրեմն տարբեր հարթությունների։ Եվ այսօր սիրով պետք է ներկայացնեմ ձեզ այսօրվա հյուրերիս Նարե Մկրտչյանին, ով The After Side of Home, տան մյուս կողմը վավերագրական ֆիլմի ռեժիսորն է և պրոդյուսերը, և Էդիկ Հայրապետյանին, որը Սալմար ժառանգության միության փոխնախագահն է։ Ինչպես նաև երկրորդ մասում մեզ կմիանա, ուրեմն Սալմաստ ժառանգության միության խորհրդատու Մկրտիչ Բաբայանը։ Փորձենք այսօր ուրեմն լուսաբանել, թե ինչպիսի հայորդիններ, այս հայորդիններ ինչով այսօր պետք է միավորվեն իրար, համագործակցության եզրեր են գտել և ինչ են տալու ապագայում մեր հանրությանը։ Բարի օր ձեզ, հարգելի ներս։ Բարի օր։ Շնորհակալություն ուսեմ հայցում հրավերք ընդունելու համար և ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավերի սիրին ներս։ Ինչպես եք։ Շնորհակալություն շատ հրավերի համար, շատ լավ, դուք ինչպես եք։ Արգաս, արգաս։ Այսօր զրուցենք մեր հանդիպման հիմնական նպատակի մասին։ Սակայն մինչ այդ, քանի որ մենք ունենք նաև ռադիո լսողներ, կխնդրեի կարճ կենսագրականները ներկայացնենք մեր լսարանին, մեր հեռուստադիտողներին, որպեսզի հասկանան ու հետ այսօր գործ ունենք, որից հետո կանցնենք մեր հիմնական նյութին։ Խնդրեմ, հարգելի։ Իմ անունը Նարե Մկրտչյան է, ես կինոռեժիսոր եմ և պրոդյուսեր, ծնվել եմ Երևանում, ծնվել և մեծացել եմ Երևանում, այստեղ տեղափոխվել եմ, երբ 15 տարեկան էի, այսինքն Հայաստանում միշտ ունեմ իմ տունը, ավարտել եմ կինոյի համալսարան այստեղ, որ կոչվում է USC School of Cinematic Arts, համարվում է Ամերիկայի լավագույն կինոյի համալսարանը, հենց առաջին պրոյեկտս աշակերտական Հայաստանում ես եմ մրցույթի մրցանակը շահեց, և համալսարանից հետո սկսեցի աշխատել բազմաթիվ ամերիկյան կազմակերպությունների համար, նկարահանել եմ 60-ից ավելի ֆիլմեր, տեսահոլովակներ, և վերջին ֆիլմը, տան մյուս կողմը, որ հայոց-հարավարության մասին է, դարձավ առաջին հայոց-հարավարության մասին ֆիլմը, որ անցավ Օսկարի 10 լավագույն ֆիլմերի ցուցակը։ Դեռ կանրադառնանք։ Այո։ Հարգելի Էդիկ։ Այո, առաջերտին խորին շնորհակալություն, որ մեզ տղավարեք ընդունել, իսկապես շատ շնորհակալ ենք, Սալմար ժառանգության միության կողմից և իմ կողմից, Նարի արդեն ասեց, ես Էդիկ Հայրապետյան։ Հորիզոն հեռուստակայանը միշտ էլ սրտաբաց ընդունել է յուրաքանչյուր հայորդու, ով որ զբաղվում է ազգային գործունեությամբ, ով որ պրոպագանդում է ազգային տեսակը, ազգային գենը, ազգային ոգին, ազգային դուխը։ Այո, մի ցաղկով կարում չի գալ, ուրեմն պետք է ձեր ձեռքի տված աշխատանք անենք։ Անունս Էդիկ Հայրապետյան է, ես ծնվել եմ Սալմաստ Գավառի Մահլամ գյուղում, մեծացել եմ մինչև 10 տարեկան գյուղում, հետո տեղափոխվել եմ Թեհրան, Թեհրանից Գերմանիա, Գերմանիայից Ամերիկա։ Եվ Սալմար ժառանգության միության փոխ ատենապետն եմ։ Եվ աշխատում ենք շատ գործեր կատարել, հուսանք, որ իմի բերենք, ինչ որ մեր նպատակն է։ Միության հիմնական առաքելությունը որն է, զուտ սալմասիներին միավորելը, թե դրանից անդինել կա հեռանկարային ծրագիրը։ Ոչ, անունը ճիշտ է Սալմաստ է, ոչ թե միայն սալմաստեցիները պիտի իմի բերենք, այլ բոլոր
հայ ազգը, հայ ժողովուրդը պետք է միանա մեզ, ովքեր ցանկանում են, դուրը բաց է, որևէ գաղափար, այսինքն գաղափար, ով ինչ գաղափար ունի, հարգելի է, բարի է եկել սարմար ժառանգության միության մեջ, և պիտի աշխատանք տանի, ով որ էր գալիս է, աշխատանքի համար քաջալերված պիտի լինի և գա։ Ինչ աշխատանքն եք տանում, այսօր, ինչը միավորեց ֆիլմ արտադրության ներկայացուցիչին և հայնակցական միության ներկայացուցիչին։ Մեր սարմար ժառանգության միության բուն նպատակը այն է, որ մենք աջակցում ենք UCLA-ի հետ, Նարեկացի հայագիտական ամբիոնի հետ, ուզում են, որ սարմաստոլոժի դասավանդեն և մենք նյութեր ենք պատրաստում իրենց համար, տարբեր պրոֆեսորներ այդ գործերը անում են, ընթացքի մեջ են, բայց գալով ռաֆիի վերաբերյալ, որ գիրք պիտի տպագրվի Ալիս Հովանեսյանի գրությամբ, և մենք գտանք սիրելի Նարեին, որ այսպես հիանալի ֆիլմ է պատրաստել, ռեժիստորն է, տան մյուս կողմը կամ other side of home, խոսակցության ընթացքում եկանք այդ եզրակացության, որ Նարեն նվիրեց իր ֆիլմը ցուցադրելու հայ ազգին, ժողովրդին, մեզ, որպեսզի դրամ հայթայթենք, կարողանանք ռաֆու գիրքը տպել տանք։ Շատ բարի։ Անդրադառնանք Նարեին։ Նարե, ինչ ֆիլմի մասին է խոսքը, ինչու ցեղասպանությանը, հատկապես երբ Միացյալ Նահանգներում է կրթությունը ստացել և մեր հայության ուրեմն արվեստագետներից կամ մշակութասիրողներից շատ քչերին է հաջողվել Միացյալ Նահանգներում համապատասխան ուրեմն համալսարանի բաժին ավարտի կրթությունը ստանա, դուք հատիկներից մեկն եք, ինչու որոշեցիք այս ծանր թեմային անդրադառնալ, Հոլիվուդն է վերջիվերջո կա բազմաթիվ հնարավորություն, անծայրացիր հնարավորություն այդ ինդուստրիայի մեջ։ Այո, իմ տատիկ և պապիկը վերապրել են ցեղասպանությունը, այսինքն իմ ամբողջ կյանքում ընթացքում ճիշտ ասած ես ուզում էի անդրադառնալ ցեղասպանությանը, և նույնիսկ երբ որ դպրոցում էի կամ երբ որ քոլեջում էի, միշտ այդ թեման իմ հետ է եղել և միշտ հետաքրքրել, և կարծում եմ արվեստի գեղեցկությունը այն է, որ նա մեզ բուժվելու հնարավորություն է տալիս, և ես այդ բուժման կարիքը ունեի որպես վերապրածների թորնիկ, որտև ես իսկապես հավատում եմ, որ ցավալի է, բայց ես հավատում եմ, որ մենք այդ տրավման կրում ենք մեր մեջ, և դա անցնում է մեր գեներով, և ուրեմն 100 տարին էր հայ ցեղասպանության, 2015 թվականներ, և ես մտածեցի, որ ժամանակն է ինձ համար գտնել պատասխաններ և ինչու՞ չսկսել այդ բուժումը ինձ համար։ Ուրեմն որոշեցի գնալ Թուրքիա և գնալ Հայաստան և նկարահանել մի ֆիլմ հայ ցեղասպանության մասին, բայց իմ համար կարևոր էր նկարահանել հայ ցեղասպանության մասին ֆիլմ, բայց մարդկային պատմություն, և նաև մի ֆիլմ, որը որ կլիներ 2015 թվականի մասին և այսօրվա օրվա մասին, և ոչ այնքան 1915-ի մասին, այլ ավելի թե ինչպես է այդ ցեղասպանությունը, որ տեղի ունեցել արդեն 100-ից ավելի տարի առաջ, դեռ ազդում երկու կողմերի վրա։ Անկեղծ մի հարց պետք է տամ անկեղծ պատասխանի ակնկալիք, կալիքով չեք փոշմանել, որ սկսել եք այս պրոյեկտը։ Ճիշտ ասած, ոչ, ես այնքան… Եթե երիտասարդ աղջիկ, ասենք ձեր մեջ հարց չի առաջացել, այ մարդ ինչի համար սա սկսեցել է, դրա տեղ այ մարդ ուրիշ բանը հետաքրքիր դառնալ, ավելի մեծ գումարներ աշխատել։ Հետաքրքիր այն է, որ ոչ, չեմ փոշմանել, և նույնիսկ Թուրքիայում առաջին օրս, որ իմ կյանքի կարելի ասել ամենադժվար օրն էր այդ 24 ժամը, նույնիսկ այդ 24 ժամվա ընթացքում ես չեմ փոշմանել, բայց Թուրքիա գնալ և լինել այնտեղ ապրիլի 24-ից ընդամենը 2 օր առաջ, դա ահավոր ծանր էր ինձ համար։
Բայց այո, շատ ճիշտ եք ասում, որտեղ բոլորը հիմա ինձ մոտենում են եւ խնդրում են մեկ ուրիշ ցեղասպանության մասին ֆիլմ նկարահանել, այսինքն հիմա ես կարծես այդ ցեղասպանության անդրադառնող ռեժիսորն եմ դարձել, որ բոլորը ինձ մոտ գալիս են նույն խնդրանքով։ Եվ իմ կարծիքով ես գնացի հարցը պատասխաններ գտնելու համար ակնկալիքով, բայց ընդհակառակը իմ մոտ առաջացան շատ ավելի հարցեր։ Կուզենամ նորից անդրադառնալ այս թեմային, ուղղակի իմ համար շատ էմոցիոնալ էր այս ֆիլմի նկարահանման ընթացքը եւ այս ստեղծման ընթացքն ինձ։ Այս թեմայի նկատի ունեք հայոց ցեղասպանության թե առհասարակ ցեղասպանության մարդկային իրավունքների այս ամենադաժան ոտնահարությունների։ Ճիշտ ասած, ընդհանուր, որտեւ թեև հայոց ցեղասպանության մասին էր ֆիլմս, բայց ես փորձեցի դարձնել ինչքան հնարավոր է համամարտկային։ Եվ դա էր պատճառը, կարծում եմ, որ փորձեցի մարտկային ձևով ներկայացնել այս թեման։ Կներեք, անցնենք կար գովազդի, որից հետո կշարունակենք սիրելի հայնակիցներ։ Ընդամենը 20 քանի տարեկան աղջիկ Միացյալ Նահանգներից տեղափոխվի Հայաստան, որպեսզի անդրադառնա ուրեմն մեր հայոց դատին, դա այդքան էլ հեշտ բան չի այսօրերին, մանավանդ երիտասարդ աղջիկի համար։ Կես ձեզ հարգելիս, կարճ գովազդից հետո կշարունակենք, դեռևս ունեմ բազմաթիվ հարցեր, որոնք այսօր կլուսաբանեն առհասարակ երկու միավորների համագործակցության ինչպես հետաքրքիր եզրեր կան, ոչ միայն դա, այլ նաև մեր սիրելի Նարեին ապագայի ծրագրերի մասին։ Հարգելի շնորհակալ եմ զրուցես ուրեմն Նարե Մկրտչյանի հետ, որը վավերագրական ֆիլմ է նկարել տան մյուս կողմը վերնագրով, եւ այդ ֆիլմի ռեժիսորն է եւ պրոդյուսերը, ինչպես նաեւ Սալմաստ ժառանգության միության փոխնախագահ Էդիկ Հայրապետյանի հետ է այս պահին զրուցես։ Շնորհակալ եմ հարգելիս։ Ինչու այս վերնագիրը որոշեցիք, որ պետք է լինի տան մյուս կողմը։ Ուրեմն իմ մոտ դա սկսեց Արարատից, որովհետև ինձ համար շատ հետաքրքիր էր այն փաստը, որ երբ որ ես եմ նայում Արարատին, ես մտածում եմ տուն, բայց երբ որ թուրքն է նայում Արարատին, նա նույնպես մտածում է տուն, եւ որն է այդ տան մյուս կողմը։ Եվ հենց ֆիլմս ինքը թուրք կնոջ մասին է, ով իմանում է, որ իր մեծ տատիկը հայ էր, այսինքն միշտ ֆիլմի մեջ կա այդ երկու կողմը, եւ այդ պատճառով այդ վերնագիրը նույնպես տան մյուս կողմը, որտեղ ես օրինակ հայտնվեցի իմ տան այն կողմում, որտեղ ես գնացի Թուրքիա, եւ հերոսուհիս ինքն էլ հայտնվեց իր տան մյուս կողմում Հայաստանում, երբ ինձ հետ եկավ Հայաստան 100-ամյակին այնտեղ գտնվելու համար։ Փաստորեն նա հայ էր, ծփյալ հայերից էր, իսլամացած հայերից էր։ Այո։ Տանք հնարավորությունն է հեռուստադիտողին դիտել այդ տեսաժապավենը, հաշամատը, որից հետո կշարունակենք մեր դրույթը։ Հարգելիներս, սիրելի ռեժիսոր, խնդրում եմ ներկայացրեք մեզ մի հատված ֆիլմից։ Ortada olan resimdeki ortada bulunan benim anneannemdir ve Ermenidir. She says that the lady sitting in the middle is my grandmother and she was an Armenian. I told you I am.
I will commemorate my great-grandmother as she deserved her entire life. Շարունակենք։ Զրուցենք ֆիլմի մասին։ Ինչպես ստեղծվեց ֆիլմը, ովքեր ձեզ օգնեցին, ինչ սյուժե է, ում հետ համագործակցեցիք, մինչև ուր հասավ ֆիլմը։ Ուրեմն ֆիլմը, ֆիլմի պրոդյուսերը, օսկարակիր պրոդյուսերը, իր անունը Ռաբ Ֆրիդա, և նա շատ հաջողակ պրոդյուսեր է Հոլիվուդում, որտեղ օրինակ ստեղծել է Boondock Saints-ը, որը որ շատ հայտնի ֆիլմ է Հոլիվուդում, ինչպես նաև Rudy, Collateral և շատ տարբեր ֆիլմեր, և ինքը հրեա է, այսինքն իր սրտին նույնպես մոտ էր այս ցանցային պատմությունը, և երբ ես իրեն խնդրեցի ինձ աջակցել և այս ֆիլմի պրոդյուսերը լինել, ինքն շնորհակալություն ասաց, որ ես իրեն եմ խնդրում այս ֆիլմի պրոդյուսերը լինել։ Եվ ֆիլմի ստեղծման համար ես ընտրեցի ամբողջովին օտար անձնակազմ, այսինքն խմբում միակ հայը ես եմ, կարելի ասել, և դա նույնպես արեցի հատուկ, որտեղ ուզում էի ֆիլմը հասանելի դարձնել օտարներին։ Իմ կարծիքով ստեղծվել են շատ հիանալի ֆիլմեր հայրենասպանության մասին, բայց ցավոք սրտի այդ ֆիլմերը հասանելի են ավելի շատ հայերին, և ինձ համար կարևոր էր այս ֆիլմով հասնել օտարներին, և կարծում եմ դա նաև պատճառը, որ դարձավ առաջին հայրենասպանության մասին ֆիլմը, որը հասավ Օսկարին, և ինձ համար շատ հաճելի է նաև այն փաստը, որ հիմա, օրինակ, իմ ամբողջ անձնակազմը, իրենք գիտեն հայոց ցեղասպանության մասին, ապրիլի 24-ին իրենք իմ կողքին են, և իրենց ընկերները գիտեն հայոց ցեղասպանության մասին, իրենց ընտանիքը գիտի հայոց ցեղասպանության մասին, այսինքն նույնիսկ հենց այդպիսի մարդկային ձևով, անհատական ձևով փորձում եմ ես պատմել մեր ցեղասպանության ցավը օտարներին։ Հարգելի՛ս, այնքան համեստորեն ես ասում, հասավ ֆիլմը Օսկարին, եկ փակագծերը մի քիչ բացենք Չակյարդներ, ինչպես հասավ Օսկարին, այսինքն այսքան ժամանակ հայկական որևէ մի ֆիլմ դեռևս չեմ հիշում, որ հասել է Օսկարին։ Այո, կամ ես եմ սխալվում, որ ինձ մեր ռեժիսորները ովքեր որ արտադրել են։ Ճիշտ եք ասում, ոչ մի, այսինքն ոչ մի հայկական ֆիլմ երբեք չի հասել Օսկարի շորթլիստին։ Ես միշտ շեշտում եմ հայոց ցեղասպանության մասին ֆիլմ, բայց իրականությունը այն է, որ նույնիսկ եթե դուրս գանք հայոց ցեղասպանությունից, ոչ մի հայկական ֆիլմ երբեք չի ասել Օսկարի շորթլիստին։ Սա առաջին ֆիլմն էր, բայց իհարկե երբ ես իմացա, որ ֆիլմս հասել է շորթլիստին, ինձ համար ամենակարևորը այն էր, որ հայոց ցեղասպանության թեման հասավ շորթլիստին, որտեվ Օսկարի շորթլիստում լինելը դա նախ ֆիլմը հիմա համարվում է Ամերիկայի 10 լավագույն ֆիլմերից, դոկումենտալ ֆիլմերից մեկը, և իհարկե իմ համար շատ կարևոր է, որ այդ ֆիլմերից մեկը պատմում է հայոց ցեղասպանության մասին, և երկրորդը դա ինձ հնարավորություն տվեց հայոց ցեղասպանության մասին խոսել շատ կարևոր դահլիճներում, ինչպիսին օրինակ Museum of Tolerance-ը, մենք այնտեղ ունեցանք ցուցադրություն դեկտեմբերին, և ապրիլի 23-ին իրենք ինձ ետ հրավիրեցին, և այնտեղ ցուցադրություն ունեցանք երկու անգամ, և ամբողջ օրը նվիրված էր հայոց ցեղասպանությանը։ Իրենք արեցին ապրիլի 23-ին, քան որ այս տարի Holocaust-ի Remembrance Day-ը ընկնում էր ապրիլի 24-ին նույնպես, բայց նաև ցուցադրություններ ունեցանք
տարբեր համասերներում, աշխարհի տարբեր երկրներում, մեր մասին գրված Variety-ում, Hollywood Reporter-ում, եւ այդ ամենը իհարկե շատ կարևոր էր ինձ համար, քանի որ ֆիլմը պատմում էր հայ ցեղասպանության մասին։ Հարգարժան Էդիկ, ինչ լսելով Նարեին, այս ամբողջ գործընթացը ֆիլմը արտադրելուց մինչև ներկայացում, մինչև մրցություն, մինչև արդեն հասկանում եմ, որ տարիների աշխատանք է, չէ՞։ Եվ այս տարիների ընթացքում միայնակ հայուհին կարողացավ հետաքրքիր բեմերից, հետաքրքիր, ինչպես նշեց, ահմալսարաններ եւ այլն, ներկայացվի հայոց ցեղասպանությունը եւ դասավանդվի հայոց ցեղասպանությունը, բայց չլսեցի որևէսի մի հայի անուն կամ ազգանուն, որ կանգնել է իր կողքին, իր մեջքին կամ կարող փորձել է ավելի առաջ տանել այս ամենը։ Դուք որպես հասարակական գործիչ ինչպես եք նայում այս երևույթին, այս բացասական ճշմարտության։ Հիմա հպարտությամբ կարող եմ ասել, որ սարմազ ժառանգության միությունը իր կողքին է, կանգնած են եւ աշխատում ենք, որ ինչ գնով եղել է, ուրիշ աշխատանքներ եւս առաջ տանենք։ Հիմա բախտը ընկել է Ռաֆիի գիրք տպելու համար, ուստի դեռ այս քայլն ենք վերցրել, թե ոչ նպատակ ունենք, եւ երեք գիշերեր խոսում էինք, գուցե եւ հենց Ռաֆիի կյանքի մասին վավերական ֆիլմ պատրաստի հենց Նարեն ինքը։ Սիրելի հերոսալի տողներ, հարգարժան Նարեն, հատկապես այն հայորդիները, ովքեր որ գործ ունեն ֆիլմ արտադրության հետ, եթե ստեղծագործում եք, լուս աշխարհ եք բերում նմանատիպ ֆիլմեր, որոնք որ պետք է հատկապես հայությանը հուզող այս տեսակի խնդիրները, ուրեմն, աշխարհին ցույց տալու համար, կամ ստեղծում եք մի նյութ, որ պետք է պրոպագանդի հայոց ցեղասպանությունը, հայոց պահանջատիրությունը, կամ այլ հասարակ մեր հայկական գենի մասին, առաջին հերթին ամենաճիշտ դռներից մեկը հայ դատի գրասենյակներն է, որ պետք է թակեք անմիջապես։ Վստահորեն, եթե չկարողանան որևէ մի բանով օգնեն, հաստատ ճիշտ խորհուրդներ կտան կամ ճիշտ, ուրեմն, կոնտակտներ կստեղծեն համապատասխան մարդկանց հետ։ Հուսով եմ, որ հաջորդ ֆիլմ արտադրության ժամանակ կամ նմանատիպ բարդ թեմաների մեջ, սա արդեն դուք ու կնիքը դրել ես քո ստեղծագործական առաջիկ հայլերի մեջ, չեմ կարծում, որ այս ժանրից կամ այս ոլորտից անցում անես, եւ աստված ոչ անի, որ անես, շատ դժվար է լինելու, սա շատ բարդ հանձնարություններից մեկն է, որ առել ես արդեն դու, կրկին կեցես, անցնենք կարճ դադարի, որպես հետո կշարունակենք, հարգելի ներս, կարճ դադար եթերում։ Հարգարժան, լսարան շարունակում եմ զրույցս, ուրեմն, Մկրտչյան Նարեի և Էդիկ Հայրապետյանի հետ, քիչ հետո մեզ կմիանա նաև Մկրտիչ Բաբայանը։ Շարունակենք, հարգելի ներս, մեր զրույցը։ Երբ պետք է ֆիլմը ներկայացվի հայությանը, մեր համայնքին, Միացյալ Նահանգներում ապրող։ Ուրեմն, հունիս 4-ին, ժամը 5-ին տեղի ունենալու Գլենդելում, սենտրալի վրա հայոց եկեղեցին, որ կա Սուրբ Աստվածածին եկեղեցում, կից եկեղեցում, երիտասարդաց սրահն է, կանաչավուն շենք է, թիվն է 211 West Chestnut, Գլենդել, Կալիֆորնիա։ Ժամը 5-ին այդ ֆիլմը տեղի ունենալու, և հեռախոսի թիվը կարող են զանգարել 818-940-0058 Էդիկ Հայրապետյանին կամ 818-813-2252 Մկրտիչ Բաբայանին, որը պաստարի վրա արդեն իսկ գրված է, և տոմսակի արժեքն է $15 նվիրատվության։ Հարգելի, քիչ առաջ դուք ասացիք, որ այս ֆիլմը ուզում ենք ցուցադրել
որպեսի նյութական ֆինանս հավաքենք եւ ֆինանսը ծախսենք Ռաֆու գիրք տպելու համար։ Գիրք տպելու համար։ Այո, ճիշտ է, շատ ճիշտ է։ Սիրելի երուսաղեմտողներ, ուրեմն կարծում եմ, որ լուսաբանություն չի լինի ձեզ համար, բայց ասեմ, որ Հայաստանում 80 տարի սովետական ռեժիմի մեջ ապրելով հանդերձ, ԿԳԲ-ի ծանր մորճի տակ ապրելով հանդերձ, հայոց պատմության դասագիրքը դպրոցներում այսպեսի փոքրիկ էր։ Եվ երբ այստեղ եկանք Միացյալ Նահանգներ եւ շփվեցինք արևմտահայության կամ Իրանից եկած հայության հետ, առհասարակ այստեղի դպրոցների հետ, տեսանք մի մեծ ժառանգություն ունենք պատմության։ Եվ մենք այնտեղ սովորում էինք Ռաֆու կամ այլ մեր հայոց գրողների, արևմտյան գրողների կամ ազգային գրողների գրվածները, այսինքն կարելի ասել չենք էլ ուսումնասիրել, չենք էլ ճանաչում, կամ սովետական միություն թույլ չէր տալիս, որպեսզի ազգային որևէ մի նյութ տպագրվեր դասագրքերում։ Եվ ի ուրախությունը մեզ այստեղ արդեն ունենք նմանատիպ գրականություն եւ ունենք անհատներ, ունենք հայոց մշակներ, որոնք որ ավելի մեծածավալ ձևով ուզում են հասանելի դարձնել մատաղ սերանդին, ինչու՞ չէ նաև մեզ։ Եվ այսօրվա Կիրակի օրվա միջոցառումը հենց դրա համար է։ Բոլորդ միասին ընդամենը $15 պետք է տաք, թե ֆիլմը դիտեք, անգլերեն թե հայերեն, անգլերեն լեզվով պետք է լինի, չէ՞։ Այո, ֆիլմը անգլերեն է, բայց փորձում ենք, որպեսզի հայերեն subtitle-ներ լինեն, հուսամ որ կհաջողվեն, կհաջողվի մինչև այդ ապահովը։ Այսինքն մի լավ առիթ է, որպեսզի մեր հայությունը իրենց զավակները ձեռքը բռնած բերեն այնտեղ։ Այո, մանավանդ յետասարները։ Եվ ֆիլմը ճիշտ ասած ինքը բավական հաջողություն ունեցել է նաև հենց դահլիճներում, որտեղ միշտ sold out է եղել ցուցարությունները, որի համար շատ երախտապարտ եմ, բայց միշտ 300, 400, 500 հոգանց դահլիճները լեփլեցուն են եղել, եւ սա բավականին փոքր դահլիճ է, կարծում եմ։ 200, կարծեմ 100-150 տեղ պետք է լինի։ 285 հոգի, այո, տեղ է տալիս, բայց մենք առաջերտին չենք ուզում դրամ ծախսել, որտեղ ուզում ենք եկամուտ ունենանք գիրքը տպելու համար, ուստի շնորհակալ ենք դաշնակցությունից, որ այդ սրա մեզ անվճար տվել է եւ մենք օգտագործում ենք։ Ինչքան քիչ կարողանանք ծախսեր ստեղծենք, ավելի լավ է, որտեղ շատ պետք է դրամը լինի գիրք տպագրելու համար։ Ուրեմն ուզում ենք կրկնել, սիրելի հայնակիցներ, Կիրակի օրը երեկոյան ժամը 4-ին Գրիգոր եւ Մարիամ Կարամանոկյանի անվան ուրեմն երիտասարդական կենտրոնում Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու հարևանությամբ տեղի պետք է ունենա ուրեմն ֆիլմի ցուցադրումը, տան մյուս կողմը վավերագրական ֆիլմը, ընդամենը $15։ Սա ամենամեծ նվերը կարող է լինել, որ դուք կարող եք ձեր երեխաներին նվիրել, եւ այս պրոյեկտը իր հերթին պետք է ուրեմն լուս աշխարհ բերի մի նոր պրոյեկտ, մի նոր գիրք։ Այո, Ռաֆիա բանություն, կարելի ասել, Ռաֆիա տեսություն, կարելի ասել, ամեն ինչ կարելի ասել, այսինքն մեր հայությունը դեռևս չի կարողացել ուսումնասիրի լրջորեն եւ ծավալուն ձևով մեր հայ մեծերին, մեր հայ գրողներին, ոչ միայն գրողներին, այլ նաեւ քաղաքական գործիչներին, որտեղ Ռաֆի տեսակը այն տեսակն է, որ ոչ միայն գրող է, այլ մեր ազգի գենը ներկայացնող մի տեսակ է։ Այո, մի փիլիսոփայություն, ասենք, չգիտեմ ինչ ասեմ, որ ավելի ճիշտ լինի։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ նույն օրը, Կիրակի օրը, երեկոյան ժամը 6:30-ին եկեղեցու սրահում Սուրբ Աստվածածին ցենտրալի, ուրեմն պետք է տեղի ունենա հանդիպում Հայաստանի Հանրապետությունից, ուրեմն ժամանած Արմեն Ռոստումյանի հետ։ Դռները բաց են, հենց ֆիլմից հետո կարող եք անմիջապես անցնել այնտեղ եւ ձեզ ուզող հարցերը տալ Արգարյան Արմեն Ռոստումյանին, ինչու՞ չէ նաև պատասխանները ստանալ հենց անմիջապես իրենից։ Շնորհակալ ենք ձեզ։ Խնդրեմ։ Գրքի մասին մի փոքր եթե կարելի է լուսաբանել մեր հանդիպմանը։ Այս գիրքը, ուրեմն, ես հետս բերել եմ
Ալիս Հովանեսյանի էսեներն են, սա 100 էջ է, մի 100 էջեր դեր Հայաստանում ունեմ, որ պատրաստում է 200 էջանոց գիրք է լինելու սա, 200 էջ, որը ամենա, ինչպես ասաց, նորընտիր, նոր լավ թուղթ, լավ կազմ, չգիտեմ, ամեն ձևով, ամենա լավն ենք մենք ուզում, որտև Ռաֆին արժանի ամեն ինչի։ Ով է հեղինակը, ով է գրել։ Ով է գրել Ալիս Հովանեսյանը, տիկին Ալիս Հովանեսյանը, որ Հայաստանում գրողների միության արձակ, գրողների միության արձակի մասի, արձակ բաժնի ղեկավարն է ինքը։ Եվ այս էսեները ինքը տպագրել է արդեն, և մենք պիտի հավելյալ են մյուս 100 էջին, որը զետեղում է Ռաֆու հետքերով գնացած քարտեզները, որտեղ որ գնացել է, ինչեր է արել, և հիանալի մի բան է, այսպես գիրք չեմ կարծում որևէ մեկը գրած լինի, շատ գրքեր գրած կան Ռաֆու մասին, բայց Ալիս Հովանեսյանինը ուրիշ մի բան է, իսկապես եմ ասում, այս։ Ռաֆիագիտություն։ Այո, Ռաֆիագիտություն, ճիշտ է, Ռաֆիագիտություն, ինչպես որ չեմ շատ բացատրենք էլ ժողովրդին, պետք է գան, մասնակցեն, եկամուտ ունենանք, տանք տպվի, և հետո տանեն իրենք ընթերցեն, այդ ժամանակ իմանան, որ մենք ինչու ենք այստեղ ձեր ժամը խլում, շնորհակալ ենք դրա համար, և… Սերիդիկ, ինձ համար ամենակարևորը այս երևույթն է, այս առողջ երևույթն է, տեսեք, Սալմաստ հայնակցական միությունը համագործակցաբար հայապողական դաշնակության հետ, համագործակցաբար անհատ երիտասարդ արվեստագետի հետ, ռեժիսորի հետ, Հորիզոն հեռուստակայանի հետ, այսինքն մի ընդհանուր գաղափարի շուրջ հավաքվելով մի քանի ազգանպաստ գործունեություն է ծավալվում, և այս ոճը պետք է ավելի մեծանա, լայնանա, իր մեջ ներառի այլ կուսակցություններին և կազմակերպություններին, և կգա մի հետաքրքիր և գեղեցիկ ժամանակ, կտեսնենք, որ մենք ազգովի մի համար ձևով մեր հուզող խնդիրների, մեր մարտահրավերների առջև հստակ ձևով կանգնացանք, և հաջողություններ ենք արձանագրում ազգովի, անցնենք կարճ դադարի, որից հետո կշարունակենք, և վերջի մասում մեզ նաև պետք է մի մկրտիչը, մի քանի հարցեր ունեմ նաև մկրտիչին, հարգելիներս, կարճ դադարի եթերում։ Հարգելները շահունակում եմ զրուցս Մկրտչյան Նարեի հետ, որը ռեժիսորն է և պրոդուսերը փաստաբավերագրական մի ֆիլմի, որի վերնագիրն է Տան մյուս կողմը, որը ներկայացել է Օսկարին, և 10 լավագույն տեղերից մեկն է շահել արդեն Միացյալ Նահանգներում, և այս կիրակի օրը, ուրեմն երեկոյան ժամը 5-ին, պետք է ցուցադրությունը լինի Գլենդելի Սուրբ Աստվածածնի կողքի հարևանությամբ գտնվող Գլենդելի երիտասարդական կենտրոնի, որի հասցեն է 211 West Chestnut Boulevard, մուտքը ընդամենը $15 է, և այս $15-ի դիմաց դուք կստանաք բավականություն, իսկ $15-ները կհավաքվի և կգնա մի նոր պրոջեկտի
լուս աշխար գալուն։ Ուրեմն արձակագիր Ալիսա Հովանեսյանի կողմից արդեն իսկ տպագրված Ռաֆու, այսինքն Ալիսա Հովանեսյանը վերաժողովել է Ռաֆի գործունեությունը, սա նոր ուրեմն գործը, որը պետք է լուս աշխար գա եւ մեր սերնդին լուսաբանի Ռաֆու տեսակը, հայի տեսակը, այսպես ասած, ձեր բոլորի ներկայությունը ուրեմն կարևոր է։ Շարունակենք հարգելիներս մեր զրույցը։ Մեզ միացավ նաև Մկրտիչ Բաբայանը, որը միության անդամ է, փորձենք ավելի լուսաբանենք, թե այս համագործակցությունը ինչպես ստեղծվեց եւ ինչու որոշեցիք, որ պետք է հայրենիքում կրկին անգամ սատարկ անգնեք մեր հայորդում, գրողին, այս անգամ արդեն ոչ թե ազատամարտիկ կամ վիրավոր ազատամարտիկ, այլ մշակույթի մշակ, եւ վստահորեն ինչպես համագործակցության եզրերը գտակ Նարեի հետ։ Սիրով ասեմ, Վալաբեկ, ինձ համար նախ հարկու պատի է նստել տաղանդավոր ռեժիսորի կողքին, Նարե Մկրտչյան, ազգահավեր գործ կատարող հայրենասեր մի հայուի, գեղեցկուհի, շատ ինձ համար պատիվ է։ Իսկ լինելով սարմաժառանգության անդամ խորհրդատու, մեզ մոտ բազում ծրագրեր չկրկնեմ մեդիկին, հիմա հասել է այն պահը, որ մենք ուզում ենք Ռաֆի մասին գիրք տպվի, որի հեղինակն է Ալիսա Հովանեսյանը, տաղանդավոր արձակագիր, բազմաթիվ շքանշաների արժանացած մի անձնավորություն, և ռաֆիագիտությամբ ոգորված, հոգով սրտով նվիրված մի անձնավորություն, որովհետև, ինչու եմ դա ասում, բախտ է վիճակվել, ես հեռախոսով կապնվել, իրեն հետ խոսել, և նա այնպիսի ոգևորությամբ էր պատմում Մկրտիչ, որ ուզում եմ Ռաֆի մասին յուրաքանչյուր քայլը, կետ առ կետ, քարտեզով, բոլորը նկարագրած հանձնել հայդատին, այսինքն Ռաֆու մասին, ասում է, ճիշտ է, գրել են, Ռաֆուն այն մեր քերթողահայրն է պատվավիպասանության մեջ, նա եղել է թագավորը, այսպես ասեմ, Ռաֆին, որ նրա յուրաքանչյուր գրված Բալավեկ, բոլորս է գիտենք, հայրենասիրություն է և ազգային ազատագրական պայքարի հիմնադիրն է եղել Ռաֆին, և անգամ Խաչագողի հիշատակարանի մեջ հայրենասիրություն կա, հավատացեք ինձ, դա էլ չեմ ասում Սամվելը, Խենթը, Կայծերը, և ֆիդայական շարժում հենց Ռաֆին է ֆիդայական գաղափարը տվել ժողովրդին, որի համար պարտավոր ենք, երախտավոր ենք, և մեր ներածիչակով պետք է օգնենք, քաջալերենք, որ այս գիրքը հրատարակվի, այս հիասքանչ գիրքը Ռաֆու մասին, երբ Ալիսա Հովանեսյանը ասում էր, Մկրտիչ, չես պատկերացնում, այս տաղանդավոր գրողի մասին չեն լուսաբանել, չեն ասել, չի գրվել, դա բնական է 70 տարի կոմունիստական կառավարության մուրճի տակ լինելով, փառք ասում, որ կարողաց գոնե 10 հատորները հրատարակվել այդ ընթացքում, փառք տիրոջը։ Հիմա ուրեմն ֆիլմը, որ Նարեն հուժարակամ նվիրեց սալմաժառանգության միությանը, կարելի ասել, որ ցուցադրենք, գումար հայթայթենք և այդ գումարով հրատարակենք այդ հիասքանչ սքանչելի գիրքը, որը նվիրված է Ռաֆուն։ Մկրտիչ, հետաքրքիր է, չէ՞, Նարեին հայերի կողմից ոչ մեկ օգնության չհասավ, ինքը մենակ հասավ այդ հաջողության, այդ բարձունքների, բայց այսօր Նարեն մեջքը կանգնում մեր հայ գրողին։ Այո, հենց այստեղ խոսում է հայրենասիրությունը Նարեի մեջ, Նարեի ընտանիքը, որ Լևոն Մկրտչյանի դուստրը լավ, դու ասա պապայի մասին, հա, լավ։ Այո, նա նույնպես կինոռեժիսոր է և շատ բավարարական ֆիլմերի ռեժիսոր է, որը որ իր ֆիլմերով կարծում եմ մանավանդ սովետի ժամանակ փորձում էր պահել հայ մշակույթը։ Անունը Լևոն Մկրտչյան, և շատ ֆիլմերի հեղինակ է, ինչպիսին Հովհաննես Շիրազ, Չարենց, Մեսրոպ Մաշտոց, այսինքն մեր մեծագույն մարդկանց մասին ֆիլմերը նկարահանել և վառը պահել իրենց կյանքը և նվերը մեր ազգին և մշակույթին։ Ես կներեք, հույսով եմ, որ մեկս մյուսին թիպունք սադար կանգնելով դեռ պետք է առաջ շարժվենք, ինը պաստ հայը
հայության համար լավ գործ է եւ նպատակ է դրված, որ օրինակ Ռաֆի աճյունը տեղափոխենք գրքից հետո, մեր հաջորդ քայլն էլ Ռաֆի աճյունը տեղափոխենք Հայաստան։ Դիմել է արդեն իհարկանքս Ալիս Հովանեսյանի, նա դիմել է Կառավար Մշակութային Նախարարություն, բանակցություններ են գնում, որ աճյունը տեղափոխենք Թիֆլիսից Հայաստան, դա կլինի մեր երկրորդ այնանվեր գործը, որ պարտական ենք Ռաֆուն, որ նա Պանթեոնում իր աճյունը տեղափոխենք։ Թեկուս մասունքներից մի մասը, մի փոքր հող էլ տանենք, այնտեղ հուշարձան կառուցենք, դա մեր հետագա պլաններն են, իհարկե։ Սալմար Շահրամիցյան առաջ։ Ցավում որ մեր ժամանակը շատ շուտ սպառվեց։ Նարա ջան, Մկրտիջ ջան, կրկին կհյուրընկալեմ ձեզ, խոստանում եմ։ Շնորհակալ եմ Սալ։ Որտեվ շատ ասելիք կար մանավանդ այս տեսակի թեմաների շուրջ, ժամանակը բայց քիչ էր։ Սիրելի հեռուստադիտողներ, ուրեմն ուզում եմ կրկնվել, կիրակի օրը ժամը 5-ին 211-11 West Chestnut Street-ում Գլենդերի երիտասարդական կենտրոնն է սա, տեղի պետք է ունենա ֆիլմի ցուցադրումը, որի հիմնական նպատակն է ուրեմն նոր գրքի լույս աշխարհ գալը։ Եվ վստահ եմ, որ բոլորդ գիտեք, հատկապես ուզում եմ բարձրացնել մեր մատաղ սերնդին, ուրեմն մշակույթը, ֆիլմարվեստը առհասարակ դա այն ամենահզոր զենքերից մեկն է, երբ որ դիվանագետները չեն կարողանում թշնամի երկրների հետ իրենց հարաբերությունները պատշաճ ձևով կարգավորեն, այստեղ հանդես է գալիս ուրեմն մշակույթի մշակները, մշակույթի ձևով, տեսքով են ուրեմն կարողանում յուրաքանչյուր հարցերը ուրեմն հարթել, երբ որ իրենք էլ չեն կարողանում, այդտեղ արդեն մեջտեղ են գալիս ռումներն ու զինվորականները։ Եվ այսօր բոլորս գիտենք, որ մենք երկար տարիներ, դարեր ի վեր ամբողջ մարդկությանը մոլորակի տվել ենք ուրեմն ցիվիլիզացիա, այս հայերեն բառը, չգիտեմ ինչպես է հնչում, բայց տվել ենք նորամուծություններ, եւ այսօր կրկին ժամանակն է ուրեմն ռեժիմից հետո բաց սահմանների ուրեմն ներքո իմիգանք նորից միասնաբար ուրեմն ստեղծագործենք եւ կրկին տանք մարդկությանը նորամուծություններ, իսկ այն մարդկությանը, որոնք որ ժամանակին չարագործություններ են կատարել մեզ հետ, մեր ազգի հետ եւ առհասարակ մարդկության հետ, մեր ֆիլմերի կտրվածքով կամ գրականությամբ պետք է ուղղակի պատժենք։ Մնացեք բարև, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից, նույն ժամին, նորություններով։ Մնացեք բարև։
պայմաններում Հայաստանի պաշտպանության նախարարության մարտական հենակետերից մեկում ադրբեջանական զինուժի կողմից հրակոցից մահացու հրազենային վնասվածքը